Ապրիլի 25-ին ազատ ոճի ըմբշամարտի Եվրոպայի առաջնությունում պայքարը կսկսի Հայաստանի առաջատար ըմբիշներից Արսեն Հարությունյանը։ Եվրոպայի առաջնությունների քառակի ոսկե մեդալակիրը հանդես կգա 61 կիլոգրամ քաշային կարգում։ Առուշանյան Մեդիան առանձնացրել է նրա գլխավոր մրցակիցներին։ Այս քաշային կարգում աշխարհի ու Եվրոպայի գործող չեմպիոնը Ռուսաստանը ներկայացնող դաղստանցի ըմբիշ Զավուր Ուգուևն է։ Նա քաշային կարգի երկրորդ համարն է։ Ըմբշամարտի համաշխարհային ֆեդերացիայի դրոշի ներքո հանդես եկող Ուգուևը աշխարհի առաջնությունների եռակի ոսկե մեդալակիր է, Եվրոպայի չեմպիոն և դե կարևորը 2021 թվականին դարձել է Տոկիոյի օլիմպիական խաղերի չեմպիոն։ Նախորդ տարի Եվրոպայի առաջնության եզրափակիչում Ուգուևը հաղթել էր հենց Հարությունյանին։ 61 կիլոգրամ քաշային կարգում Հարությունյանի գլխավոր մրցակիցներից մեկը կլինի նաև Ալբանիան ներկայացնող դաղստանցի ըմբիշ Զելիմխան Աբակարովը։ Նա ևս աշխարհի չեմպիոն է։